Kristallayın, hamovcur, batmakan ahpürit. Bolur bir şeyler hakkını çöreyim, haytım karasını çörtüyle pahata yazmayayım. Acaksak, buş, buş işlerim bolur, ştapuk tutsan, hibandan otsun, buş ağzına kalmayın. Buş işler, hıntırım hem ses, du keker, eserehe kim pahata yazmayı daştiz berel, eserehe ki ayrıne zel halat verin, zel zerkeni, buraya gel, levaç melek, ufşo, մենք ծնողներս խնդրում ենք դուք եք տեսել կանգնեք մեր կողքին իրավաբաններ փաստաբաններ մի ամբողջ բանակ վաղը կանգնեք մեր կողքին մենք արդար պահանջ ենք ուզում քաղաքականություն չկա քաղաքական ուժերից ցանկացած մարդ կարա մոտիկանա մեր ծնողներիս խոսի մեր հետ դա չկա այն մարդը ով վերակացել հայրենիքի կորցնելու վտանգի համար այս ազատության հրապարակում բոլորների իրավունք ունեն մեր հետ շփվելու Իսկ ինչը վերաբերում է քաղաքականությանը չկա արդարա մեր պահանջը։ Իրավաբանների մի ամբողջ բանակի փաստաբանների խնդրում են որ ամսի 26-ին ժամը 2-ին լինեն մեր ծնողներիս կողքին։ Մի պա բոլոր ազգին խնդրում եմ գլուխները դիշերը քնելուց դնելուց բարձին ծնողներին, տղաներին մի պա ձեզ դրեք մեր տեղը։ Ու կհասկանաք ինչա։ Ու դնեք յուրաքանչյուր արձախցուտ տեղ։ Պատկերացրեք որ մարդիկ իրանց տունը կորցրել են, իրանց գերեզմանները կորցրել են, չեն կարողանում վերցնենք յուրաքանչյուրս մեր վրա, վաղը Երևանն էլ չեն կարողանում գնանք։ Պատկերացրեք այդ արցախցիքի հոգեվիճակը։ Ուր են բայց սերունդը, որ 30 տարի անկախություն են կերտե։ Ինչի ոդք չի ելում, բայց 18 թվականի հեղափոխության սերունդը։ Թողեցինք սեր ջայլներին, ասում են երիտասարդները կան, քանդել են երիտասարդները։ Չեն կարում ժողովուրդ կորցնում ենք մեր հայի տեսակը շատ եմ սիրում իմ ազգը երկիրը ես գնալու էլ տեղ չունեմ ինձ նեց են արես սրիկաներ էս պիղծ նիկոլը պիղծ ցայքը սրփա պիղծա որ եթե մարդ իր ցեղասպանությունն արդեն ուրանում ու սրփա պիղծի պես գնում է ծիծեռնակաբերդ հայրենիքը ծախում է անկախություն կերտած երկիրը ծախում է պետությունները 30 տարվա մեջ երկու պետություն ենք ստեղծել, կորցնում ենք։ Ծախումա ու գնացել է ծիծեռնակաբերդ։ Ես այտենց պիղծ մարդ չեմ տեսել իմ կյանքում։ Դրան երևի ծրտել են, չի ծնվել։ Դրան մեր չի բերել, դրան շունա բերել։ Դրա կնոջը ունեցել ենք, էլի առաջի տիկիները ունեցել ենք։ Ուղղակի ես հիացել եմ այդ մեր առաջի տիկիները։ Տիկիներով բաշ որ մարմնավաճառը եկելա դարձել է գնում առաջի տիկին ու այնքան պիղծ են որ արդեն ծնողներին են ծնողների հետ են խաղում խնդրում եմ ձեզ բժիշկներ մոռացել եք արյան հոտը ձեր ձերքերի դուք եք ինձ բերել հիվանդանոց պատերազմի դաշտից վիրավորված դուք եք մոռացել եք բժիշկներ այդ երեխեքին դուք եք տեսել ինչ վիճակում են հայտնվել ձեր մոտ մեր վիրավորները մեր ինչքան տղեկ են ձերքներից մեջ մահացել Խնդրում եմ վեր կացեք ձեր խալաթներով կանգնեք մեր կողքը։ Կորցնում ենք հայրենիքը։ Արյան հոտը մի մոռացեք ձեր։ Ինչքան երեխեքի արյան հոտ եք տեսել, շնչել։ Խնդրում եմ ձեզ, միացեք բժիշկներ։ Շնորհակալ եմ ձեզ բոլոր բժիշկներին։ Ձեր անաչար աշխատանքի համար 44 օրյա պատերազմի։ Ձեր ընտանիքներին, ձեր անչափահաս երեխաներին թողելով ձեր տները ռազմիդաշտ եք մեկնել ականի տակ վիրահատությունը։ Թշնամու ականների տակ վիրահատություն եք արել հիվանդանոցներում հազարավոր տեսել եմ ամեն ինչը տեսել եմ խնդրում եմ ձեզ դուք էլ ձեր տեսածը մի մոռացեք վեր կացեք չկա է տարբերակ հետո կխնդրեմ իմ ազգից որ վեր չկենակ չնեղանանք բոլորս իրարից չեմ շատած չեմ անում ամեն այս երեխու արյան համար բոլորս ենք պատասխանատու ոչ կարելի այն միա դնենք մեզ արցախցու տեղ ժողովուրդ որ չեն կարում իրանց երեխաներ ունեն հողարկավորված այնտեղ չեն կարում ոչ այդ երեխաների շիրի մի գնա որտեղ դավաճանների ձեռքով տվեցինք թուրքերին շոխ խնդրում եմ չեմ կարում ի՞նչ ակցիա էսի քաոս ակցիա չի ոչ կարա քաոսը սա ակցիա չի չէ վաղվա ապրիլի վաղվա չեմ ուզում խոսեմ հա լավ չեմ ուզում ներողություն եմ խնդրում